Պետական եկամուտների կոմիտեն հորդորում է հարկվճարողներին գործել օրենքի դաշտում, հետևել օրենքի պահանջներին, ստեղծելով կայուն եւ վստահելի բիզնես։ Իրավախախտումների կանխման, խափանման եւ բացահայտման ուղղությամբ իրականացվող օպերատիվ հետախուզական միջոցառումների նպատակն է նվազեցնել ստվերային տնտեսությունը եւ ստեղծել առողջ տնտեսական միջավայր բիզնեսի համար։ Միաժամանակ կոմիտեն ներկայացնում է փետրվարի 1-ից 28-ն ընկած ժամանակահատվածում ՊԵԿ հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչության իրականացրած հարկային իրավախախտումների կանխման, խափանման եւ բացահայտման ուղղությամբ համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքները։ 30 դեպքով արձանագրվել են առանց համապատասխան հաշվարկային փաստաթղթեր դուրս գրելու, ընդհանուր շուրջ 2.6 միլիոն ՀՀ դրամի Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքի պահանջների խախտումով ապրանքների տեղափոխման կամ մատակարարման դեպքեր։ Հնարավոր տուգանքի գումարը կազմում է 18.5 միլիոն ՀՀ դրամ։ 16 դեպքով կազմվել են ապօրինի գործունեությամբ զբաղվելու վերաբերյալ արձանագրություններ։ Ապօրինի ձեռնարկատիրական եկամտի չափը կազմել է շուրջ 74.6 միլիոն ՀՀ դրամ։ Հնարավոր տուգանքի գումարը կազմում է շուրջ 38.9 միլիոն ՀՀ դրամ։ 2026 թվականի փետրվարին Հայաստան այցելել է 121285 զբոսաշրջիկ։ Նախորդող տարի նույն ժամանակահատվածում զբոսաշրջային այցելությունների թիվը կազմել է 117372։ 2026 թվականի փետրվարին դեպի Հայաստան առավել շատ զբոսաշրջային այցելություններ գրանցվել են Ռուսաստանից 37%, Վրաստանից 14% եւ Իրանից 8%։ Ներկայացված են նաեւ 2026 թվականի փետրվարին դեպի Հայաստան զբոսաշրջային առավել շատ այցելություններ գրանցած երկրների վերաբերյալ հետևյալ վիճակագրական տվյալները։ Հայաստանի Հանրապետության սահմանային անցման կետերով այցելությունները, ինչպես նաև զբոսաշրջային այցելությունները ըստ սեռի եւ տարիքի։ Ըստ այդմ այս տարվա փետրվարին, ինչպես եւ նախորդ տարի, Հայաստան ավելի շատ այցելել են 35-ից 44 տարիքային խմբի մարդիկ։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը նախորդ ամիս հայտարարել էր, որ զբոսաշրջային հոսքերի առումով 2026 թվականի հունվարը ռեկորդային է եղել։ Գեղարքունիքի մարզի Գավառ համայնքի Ծաղկաշեն գյուղում 2018-ից 2025 թվականների ընթացքում սուբվենցիոն ու պետական ծրագրերի շրջանակներում սոցիալ-տնտեսական ու կենսական նշանակության 5 ծրագիր է իրականացվել, որոնց ուղղությամբ կատարված կապիտալ ներդրումները կազմել են 394 միլիոն 999 հազար դրամ։ Ծրագրերից 3-ը սուբվենցիոն են, 28 միլիոն 439 հազար դրամ ընդհանուր արժեքով, մեկը պետական 166 միլիոն 560 հազար դրամ արժեքով և մեկը համայնքային 200 միլիոն դրամ արժեքով։ Իրականացված ծրագրերի արդյունքում Ծաղկաշենում 2018-ից 2025 թվականների ընթացքում կառուցվել է 1500 մետր արտաքին լուսավորության ցանց, Գավառի բնության և պատմության հուշարձանների տեսքով գովազդային վահանակներ կրող ավտոսպասարկման կանգառ, մանկական խաղահրապարակ, 10600 մետր խմելու ջրատարի արտաքին ու ներքին ցանցեր, քլորակայան, աղբյուրակապեր, հիմնանորոգվել է խմելու ջրի օրվա կարգավորիչ ջրամբարը։ Ծաղկաշենի խմելու ջրամատակարարման համակարգն արդիականացվել է Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի միջոցներով 166 միլիոն 560 հազար դրամ արժեքով 2022-ից 2024 թվականների ընթացքում։